Հուսամ դեր կհանդիպենք, կխոսենք։ Իսկ առհասարակներան պետք է անդրադառնան։ Ոչ, բացարձակ։ Ուղղակի Զարուի խաթր եմ խոսում, որ չանցի մերժեց։ Չէ, ես նրանցի չեմ ասում, առհասարակ։ Ոչ ասում, ուղղակի հիմա Զարուին չնեղվի, նեղանում է ինձանից անընդհատ։ Ես ինչու եմ ասում, որովհետև մենք պարոն Դանելյանի հետ քիչ առաջ խոսեցինք, այդ մարդը եկավ Սյունիքի, Սյունիքից եմ եւ ասաց, որ Սյունիքի համատեքստում կա բանավորը բռնում։ Ղափանի ռազմավարական դիրքեր հանձնել են գրավոր Ուշադրի համաձայն դեկտեմբերի 18-ի դիրքերի։ Ես սիլ ջուր եմ խմում։ Շատ ապրեք, շնորհակալություն ձեր աշխատանքի համար, ձեր ծառայության համար, ձեր ազնվության համար, ձեր ճշմարտության գործիք լինելու համար։ Իմիջայլոց ասեմ, ոգևոր իմաստով նաև, եկեք, Խարին Անաջան, արեք ստեր, մամուլը և լրատվությունը առաքյալների և մարգարեների դերակատարությունն է։ Մեր օրերը ինչպես գնալու, խոսելու, քարոզելու ճշմարտության մասին, խողովակ լինելու ճշմարտությունը տարածելու իմաստով։ Եվ դա այսօր այլ բարերով ենք ասում, լրագրողներ, մամուլ, լրատվություն, այնպես որ ուրախ եմ, որ դուք այդ դերակատարությունը ստանձնել եք, շատ ապրեք, շնորհակալություն ձեզ։ Այնքան էլ ուրախ եմ, որ ձեզ շատ ճանաչում եմ։